Մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 80 Բազմանիշ թվերի համեմատումը khայլաշարով 237 եւ 328 Նախ նայում ենք հարյուրակներին 2-ը 3-ից փոքր է Միուսները կարող ենք չհամեմատել միанկամից դնում ենք փոքրի նշան Երկրորդ օրինակում 463 եւ 434 Հարյուրավորների շարքում 2-սն էլ 4-սն։ Նայում ենք տասնավորներին։ Տասնավորների շարքում 6-ը 3-ից մեծ է։ Միավորները կարող ենք չհամեմատել, դնում ենք մեծի նշան։ Բ տարբերակում 354 եւ 362։ Հարյուրավորների շարքում 3-ները հավասար են։ Նայում ենք տասնավորների շարքին։ 5-ը 6-ից փոքր է, դնում ենք փոքրի նշան։ 500 95 եւ 69։ Այս դեպքում կարող ենք միանգամից դնել մեծի նշան, քանի որ երանիշ թիվը երկնիշից մեծ է։ Գ տարբերակում օրինակը դարձյալ նույնն է։ Ունենք երանիշ եւ երկնիշ թիվ։ Երանիշը երկնիշից մեծ է, հետեւաբար դնում ենք մեծի նշան։ 595 եւ 693։ Համեմատում ենք հարյուրավորները։ 5-ը 6-ից փոքր է, հետեւաբար դնում ենք փոքրի նշան։ Բաժություն 473։ Հետևելով քարանիշ թվերի համեմատման, IG กազมาซ քայլաշարին կատարիր համեմատում։ Եկեք նախ նայենք IG กազมาซ քայլաշարը։ Համեմատում ենք հազարավորները, մեդիան թիվը, որի հազարավորը մեծ է։ Եթե հազարավորները հավասար են, ապա համեմատում ենք հարյուրավորները մեծ է այն թիվը, որի հարյուրավորը մեծ է։ Եթե հարյուրավորները նույնպես հավասար են, ապա համեմատում ենք տասնավորները։ Մեծ է այն թիվը, որի տասնավորը մեծ է։ Եթե տասնավորը նույնպես հավասար են, ապա համեմատում ենք միավորները։ Մեծ է այն թիվը, որի միավորը մեծ է։ Եթե միավորները նույնպես հավասար են, ապա թվերը հավասար են։ Իսկ հիմա եկեք օրինակներ համեմատենք։ Ա կետում 2378 3289 հազարավորների շարքում 2-ը 3-ից փոքր է դնում ենք փոքրի նշան 4635 4346 հազարավորների շարքում 4-ը հավասար է 4-ին հարյուրավորների շարքում 6-ը 3-ից մեծ է դնում ենք մեծի նշան 28354 36298 Հազարավորների շարքում 36-ը 28-ից մեծ է։ Այսինքն 28-ը փոքր է 36-ից, հետեւաբար դնում ենք փոքրի նշան։ Բ տարբերակում 7542 եւ 7540։ Հազարավորների շարքում 7-երը հավասար են, հարյուրավորների շարքում 5-երը հավասար են։ Տասնավորների շարքում 4-ը հավասար են համեմատում ենք միավորները 2-ը 0-ից մեծ է դնում ենք մեծի նշան 6398 63748 ունենք քարանիշ եւ հնգանիշ թվեր Հնգանիշ թիվը քարանիշ թվից մեծ է իսկ քարանիշը հնգանիշ թվից փոքր է հետեւաբար դնում ենք փոքրի նշան 87356 եւ 87232։ Հազարավորների շարքում 87-երը իրար հավասար են։ Հարյուրավորների շարքում 3-ը 2-ից մեծ է։ Դնում ենք մեծի նշան։ G տարբերակում 235954 256938։ Նախ համեմատում ենք հազարավորները։ 100 հազարավորների շարքում երկուսները հավասար են։ 10 հազարավորների շարքում 3-ը 5-ից փոքր է։ Դնում ենք փոքրի նշան։ Մյուս օրինակում 24524 245000 248։ Գործ ունենք հնգանիշ եւ վեցանիշ թվերի հետ։ Հնգանիշ թիվը վեցանիշ թվից փոքր է հետևաբար դնում ենք փոքրի նշան 24524 24567 հազարավորների շարքում 24-ը իրար հավասար են հարյուրավորների շարքում 5-ը հավասար է 5-ին տասնավորների շարքում 2-ը 6-ից փոքր է դնում ենք փոքրի նշան վażություն 474 Աստղանիշը փոխարինիր այնպիսի թվանշանով, որ stanas ան հավասարություն։ 8345 եւ ունենք 457։ Քանի որ ունենք մեծի նշան, հետեւաբար հազարավորների շարքում պետք է գտնենք այնպիսի թիվ, որը մեծ կլինի։ Կգրենք 9։ 3700 37600 Եթե գտնենք 4-ից փոքր թիվ, որբեսի անհավասարությունը ճիշտ լինի, կգրենք 3։ 736-ը մեծ է, կարող են գրել 735-ից։ 736-ից ցածր ցանկացած թիվ կարող ենք գրել։ Բ՝ տարբերակում 5764-ը փոքր է 5763-ից, 2-ից կամ 1-ից։ 83758 մեծ է 82873-ից։ 5315-ը փոքր է 6036-ից։ Բաժույթ 475։ Մեքենաբանի քտրի համարոտագրությունը եւ լոծումը։ 3 կիլոգրամ ալյուրն արժա 900 դրամ, որքան պետք է վճարել 2 կիլոգրամ ալյուրի համար։ Համարոտագրությունը կազմել եմ այսպես. 3 կիլոգրամը արժա 900 դրամ, 2 կիլոգրամը անհայտ։ Խնդրի լուծման ժամանակ նախ parzել եմ 1 կիլոգրամ ալյուրի գինը։ Դրա համար 900-ը բաժանել եմ 3-ի եւ ստացել 300։ Ապա 300-ը բազմապատկել եմ 2-ով, իմանալու համար 2 կիլոգրամ ալյուրի գինը։ Պաժություն 476։ 800 դրամով կարելի է գնել 4 մետր գործվածք։ Այդ նույն գործվածքից 6 մետր գնելու համար որքան պետք է վճարել։ Դարձյալ նախ պետք է parzենք 1 մետր գործվածքի գինը։ Դրա համար պետք է 800-ը բաժանել 4-ի։ Կստանանք 200։ Ապա 200-ը կբազմապատկենք 6-ով եւ կիմանանք, թե որքան պետք է վճարել 6 մետր գնելու համար։ Բ՝ տարբերակը։ 2400 դրամով կարելի է գնել 3 կիլոգրամ ելակ։ Այդ նույն ելակից 6 կիլոգրամ գնելու համար որքան պետք է վճարել։ Պարզելու համար 1 կիլոգրամ ելակի գինը պետք է 2400-ը բաժանել 3-ի։ Կստանանք 800։ Ապա 6-ը կբազմապատկենք 800-ով եւ կիմանանք, թե որքան պետք է վճարել 6 կիլոգրամ ելակ գնելու համար։ Գ տարբերակը 6 բանկա մեղրը 18 լիտր է։ Մեղվապահը տակարի մեջ լցրեց 20 բանկա մեղր։ Քանի լիտր մեղր լցրեց նա տակարի մեջ։ Նախ պետք է իմանանք, թե 1 բանկա մեղրը քանի լիտր է։ Դրա համար 18-ը կբաժանենք 6-ի, կստանանք 3։ Ապա 3-ը կբազմապատկենք 20-ով եւ կիմանանք, թե քանի լիտր մեղր լցրեց տակարի մեջ։ Բաժություն 477։ Գծիր 5 սանտիմետր եւ 3 սանտիմետր կողմերով ուղանկյուն։ Գծիր քառակուսի, որի պարագիծը հավասար լինի այդ ուղանկյան պարագծին։ Եկեք նախ գտնենք ուղանկյան պարագիծը։ Մենք գիտենք, ուղանկյան իրար դիմացի կողմերը իրար հավասար են։ Հետևաբար, պարագիծը գտնելու համար 4 կողմերի երկարությունները պետք է գումարենք իրար։ Ինչ-ին գումարած 5 * 3 * 3 կստանանք 16: Ապա, քանի որ પરાգծերը իրար հավասար են ուղանկյան եւ քառանկյան, իսկ մենք գիտենք, որ քառանկյան բոլոր կողմերը իրար հավասար են, պետք է parzապես 16-ը բաժանել 4-ի, քանի որ քառանկյունն ունի 4 կողմ: 16-ը բաժանած 4-ի կլինի 4: Պարզություն 478 Հաշվիր արտահայտության արժեքը։ Իհսում ենք, արտահայտության արժեքը հաշվելիս նախ կատարում ենք փակագծերի ներսում տրված գործողությունները։ Ապա փակագծին կտած գործողությունը, եթե դա բաժանում եւ բազմապատկում է։ Իսկ հետո փակագծից դուրս կատարում ենք նախ բաժանում-բազմապատկում գործողությունները, ծախից աճ։ Ապա գումարում եւ հանում գործողությունները դարձял ցախից աճ։